tık. Ազդը ցիկ, ազդը ցիկ տղամարդ ես դու ապեր։ Որ դրագունով եմ գցել, կարաս վեկալ է սա։ Որա դրագունովը շատ լավ զենք է։ Բաբկեն ջան, կարաս վերցնես դրագունովը, ես հավակնություններ չունեմ տվյալ։ Ապա M24 եմ գցել, վեկալ եք դու։ M24-ը պատճառով է ասել։ Վեկալել եմ էլի, որ դրագունով գցեցի։ M24-ը զենք չի ապեր, դա քյուրի մածություն է։ Եթե որքի կրակել իմ Հա՞։ Էլ մեկը։ Անցած էլ հավա Եսյանից ընկա։ Ավտոր է։ Ավտոր։ Ինչ լավ է, լավ է։ Արա որ ասում եմ, սա կալուսները պետք է ցակենք սաղը բանականը։ Ո՞ր են այդ սիկունին։ Սիկունիները հեսա են։ Ես իրանց ավտոներ ես ընով է կան որ Չէ, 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 տարբեր է։ Սիկունների բանը ակը ծակիր դու հիմա որ Ես ծակում եմ, հենա։ Ես գորի։ Վախարա, ես իրան խփեցի ինքնձի։ Կանաչ կետից դրած ոչ մեկը։ Բայց դու իրան չես խփել։ Խփել եմ, ամբե։ Զավթուսը կակտեն հաշ։ Բայց չի ինքը։ Չէ, խփելը նկատի ունեմ կրակեցի վրեն։ Հա։ Որտեվ ինքը քեզ գցեց, էլի։ Հա, ինքը գլխից տվեց, էլի, բրիամա։ Արա դե 1000 ասի դու եկա։ Սա կասկակա գորո։ Խփերական, արա։ Ա պետք է դա ի՞նչ հա, տունա է դի մի հատ, դա Կանաչ կետը հավայի կետը։ Դե հավայի կետը մի կրակեք, թող ինքը սաղին հանի։ Էլա։ Հակդ կուդի կհանի, ուր ալը կետը։ Հա, լավ, տեսա, կայնի։ Ավինք երկու հատ, հա, ոնց որ Հակոբ։ Ինչի կպնում արա։ Կպնում արա։ Այս ցակից ելնում էր, այս։ Հակոբի դրած բանը։ Գիտեմ, ես էի հետդ կրակում, բայց քիչ էր։ Խփիր այդ։ Եմ 24-ը, պաուսը։ Մետնա։ Աչո վելա։ Գալու, յա։ Ոգաբա։ Այո, արա։ Պետներից դեմ էս, աթղեք։ Անգավ։ Դասիր տուն, ուրա։ Դասից մեկի վրա բռիցել էր բռնը։ Կասկեն չվեկալ, ա՞ր գոր։ Վեկալա, պրոստ այդ քո դրածը բանա։ Ուրիշ տեղից վեկալա, էլի։ Օֆ, ֆեսինս է, քա։ Կներ այդ կոմի վրա մարդ չկա, այդ քո դերածը խփած կասկա էր։ Նա տես անգարի մեջ կասկա կարկա։ Մեկնու մեկի այդ դիր յոլա կտանի այդ մի հատը։ Տանցի։ Տվել կելիմ կծածը չի մերը, ընգերը չէ տեր ուրեմը։ Ապա ես մի պա շեղվել է, իմ երկու հատ կետ մետ հլը կտեմ է։ Հապ մերավ, ես Հակոբ դու խպիր։ Ծուխա են բանից Էնյան տեսել եք։ Այս սարի հետևը։ Հա, բայց մեզի ավելի մոտիկ վրա կա։ Ավելի մոտիկ կողմերը սարտիկ կա։ Ո՞նց արա մոտիկ կարա։ Իսկի վրա։ Հոպ, ցուս։ Որ ավտոյա։ Հենա, հենա, գոր, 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 գոր։ Հեսա։ Գոր խփենք։ Գոր հետ մտիտից մեկից մեկ կխփեն երկուսով։ Այ տենց մեկից մեկ կխփեմ, ջոգիր։ Էս էլ երկուսը չէին քեզը։ Գոր արինդի հանի։ Ուր դես։ Կանի մի հատ։ Ահա հետևը։ Վայ քո էսեն կոմից արա։ Դրածս մեր։ Ապա ինձ մարդ դիտեմ, ախային այ։ Հա, իմացա որ դես։ Դրապ քծեց արա դեմները։ Դրածս պետք են մի հատ նայի, քաշը լցավը տանեմ։ Դրածս պետք են մի հատ նայի, երի ախպերս նեղում ա։
Karasayt'tuց հենց հիմա խփես դրան։ Ուրա, չեմ տեսնի։ Աբրես, Գորգան։ Խփես դրածս քարը նայ։ Դրածը մետքին է հենցը մի նայ։ Կողի քարը չես տերում, կողից հելում խփում ա։ Չէ, ինգես, չի երևում։ Արա, անգերես։ Ոյ, լավ։ Ախպեր, էս չի դրածը մետքին, էս չի։ Ա, շատ ցախտ նայ։ Հա, ու ջան, դա որ ասում եմ, չերեմ, ա, խփեմ է ցախ, չի երևում ախպեր, ա։ Արա, սան ես դու տենում։ Ի։ Ուծախի, ծախի, ծախի։ Եկե մտնեն անգարը լյուտ էր անում տավարը։ Ի ոչ խար էլի ասա։ Կյանք չթողեց որ այս ոչ խար դե ի՞նչ։ Իմ վրա կասկա գույցին չունի, արա։ Ապեր էս այսյանները էս։ Տղեք, տղեք դեմը սմարտ։ Էս պրամա դեմը սանգարը մեջ, էր կոքի։ Պասի, պասի տեսել եմ։ Պասի, կյաշ, դիմացի։ Մեկին խփել եմ, մի օքի է մնացը։ Էնա։ Էսա դեմսը կանք չկա վրա, խփեք։ Արա վառում եմ։ Հատը փողը։ Ձո կայֆոտա։ Ախպեր, հիմա մնացին էս երկու օքի։ Ախպեր երկու օքի։ Արա մեկը խփում ա։ Էսա գրատ է դի։ Արի մեկի լեշը այս։ Աջալեսկում։ Գնա դրան խփի։ Ահա։ Ատե մարդ չկա՞, բաբո։ Արա մարդ կար գրատ տվին։ Ատե խփած մարդ չկա։ Մարդ ա մտնում։ Մարդ ա մտնում հենց հիմա։ Էնա։ Արա, ուրիշն ա ուժը գրած։ Ախպեր, հենա կանաչ մետքեն դրել եմ, էլի մի բան։ Արա, ի՞նչ են կանեմ, ախպեր, ներես ի՞նչ լավ։ Արա, Գորդոնիշ կանաչ մետքա մոլ դեմն է։ Մի մետր է ինյան ենց։ Բրոնիկ անձի պետք թազա ընգեր։ Բրոնիկ, արի։ Կամաց, դսից, դսից մարդ։ Գոր, դու ես։ Արա, ես եմ, արա։ Ախպեր, մնացել են ես երկու հոգին, տղեք, էդ իմ կանաչ կետի երկու հոգին են մնացել։ Աբրիս։ Էսել ես իրանց կոր։ Կանաչ կետից կաչու ձախ կողմերով։ Երկու չան, հարա, երկու օքե։ Հա, հա, ճիշտ ասում, ճիշտ ասում։ Էդ են։ Էս լավա։ Էս ես ասում։ Հա, մի հատ խփեցի սրան։ Արե կարա։ Հարա, հարա, հա, ճիշտ, ճիշտ, ճիշտ խփեցի։ Դե կարեք առաջ սոնայից չմեռնենք միամիտ։ Ծխերով, ծխերով։ Ծուխ չունեմ ես։ Լավ դա ծուխը որն էս ներմաչել։ Արա չէ, լավ են խփում, ախպեր։ Ես ես ի՞նչ սիրուն դրոպա ախպեր, ես իմ դրոպա պատի լինեք։ Հանել եմ դրոպը։ Ասի։ Հենց նոր գցեց աշկից դեմը։ Էս AMR RIS, ես ի՞նչ ես, լեգալն է հենց ամի։ Որո գոր մոտի կացես։ Արա, արա էդի ուժեղ սնայպեր առած ատտա չա։ Արա մեկին գցեցի։ Էդի դրան խաղացել եմ ես մի անգամ։ Տեք վրա տան կարեք։ Տեք վրա տվեք։ Հա, հա, դրեք վրա եմ տալի, ուր դեա։ Էսա դեմսը։ Всё. Ա, բաբո, շատ լավ է։ Խալալա։ Հələ քրակի մի երկու։ Մի հատ խփի նրա փորիս, մի հատ խփի մեռա վրա։ Արա, էդի դաժան ընդած վախտես մի հատ խփում մեռնա։ Որը ցավ ասում եմ, ենի հելա փորիս մի հատ տավի մեռա։ Դու զուտ ա